Բարև բոլորին։ Ինձ կրկին շատ բազմաթիվ շատ նամակներ եք գրել կապված դպրոցի հետ, երգի եւ դերասանական արվեստի, ասեմ որ ընդունելությունը շարունակվում է, ընդունելություն կա, կարող եք զանգահարել ահա այս հեռախոսահամարով, որը կթողնեմ ներքևում, եւ այնտեղ ձեզ կպատասխանեմ եւ բոլոր ձեզ ուզող հարցերին անպայման կպատասխանեմ։ Ինձ նաև շատ հարցնում եք կապված մարտի 8-ի հետ, թե ինչպես զարգացրել տոմսերը։ Կրկին կթողնեմ հեռախոսահամար, որով դուք կարող եք զանգահարել եւ պատվիրել ձեր տոմսերը կամ